Մեծ արգով Վարչապետ, հարգելի կառավարություն, քանի որ հարցը շատ կարճ է եւ շատ երկար է, այստեղ չակնկալիքների պայքարը դիտարկվեց, ես ուզում եմ մի փոքր նախաբանով սկսել, հետո անդրադառնալ հարցին, ու այլընտրանքային մոտեցում եմ ուզում ցուցաբերել չակնկալիքների պայքարին, ես այնտեղ տեսնում եմ օգնության հուսահատ աղաղակ, ճիճ, որովհետեւ չկա պայքար եւ շարժում, որը ակնկալիք չունենա։ Եվ երբ հենց ամենասկզբից հայտարարվում է չակնկալիքների պայքար, օրինակ երբ մի քանի ժամ հետո վարչապետի հրաժարական են պահանջում, ինձ շատ հետաքրքրում է, այդ պահին մտածում է, հիմա իրենք ակնկալում էին հրաժարական, թե չակնկալում էին, ոչ թե չէին ակնկալում, խնդրում եմ հայերենի իմացությունը կասկածի տակ չդնել։ Եվ հաշվի առնելով սրա հետ, համադրելով այն փաստերը, որ կառավարության շենքը շրջափակվում է ոչ աշխատանքային օրերին, ազգային ժողով իրենք գալիս են աշխատանքային ժամերից հետո, միգուցե մենք էստեղ տեսնենք փրկության այսպես մի խնդրանք, օգնության մի ճիճ, այսինքն մենք ստիպված ենք այս ամենը անել, բնավ չթերագնահատելով մնացած դերակատարներին, որոնք և իշխանազավթում, և պետության կորստին տանող քայլեր, դրանց մասին չեմ խոսում, բայց այստեղ ինչ-որ ես խնդրանք եմ տեսնում օգնության, բայց դրանք անդրադառնանք մենք հետո, երբ որ շատ կարևոր մարտահրավերներ ունենք երկրի առջև ծառացած, որոնց պիտի անդրադառնանք, ու այն երկիրը, որը մենք ենք երազում կառուցել, այդ երկրում իրենք էլ են շարունակելու ապրել, և իրենք էլ են շարունակելու այդ բարիքներից օգտվել, և եթե ես վստահ եմ, որ մեզ հաջողվելու է կերտել հրաշալի երկիր, իրենք էլ շարունակելու են մնալ այդ երկրի քաղաքացիները, ու այդ օգնության կոչը ես համարում եմ ընդունված։ Սա թողնենք մի կողմ, իսկ հիմա հարցը, որը հետաքրքրում է Հայաստանի Հանրապետության ադեկվատ, ողջամիտ, այս պայքարից դուրս մնացած բոլոր քաղաքացիներին, սահմանազատման գործընթացը արդյոք շարունակվելու է, որքան է հավանականությունը, որ այն ընդհանալու է և շարունակվելու է Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի հետ սահմանի ողջ երկայնքով, թե ինչ-ինչ հանգամանքների և պատճառների արդյունքում այն սահմանափակվելու է միայն Տավուշի մարզով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Բադալյան։ Ես ասացի, որ իրականում հայեցակարգային բանավեճ է տեղի ունենում, և այդ ձևակերպում պատահական չօգտագործեցի, որովհետև հայեցակարգային բանավեճ կարող է տեղի ունենալ այդ թվում քաղաքական համախոհների միջև, այդ թվում նույն ընտանիքի անդամների միջև, այդ թվում նույն հանրության տարբեր ներկայացուցիչների միջև, և երբ որ մենք ասում ենք հայեցակարգային պայքար, նաև այդ երանգը նկատի ունենք, որ մենք համարում ենք սա խոսակցություն մեր և մեր միջև։ Սա շատ կարևոր արձանագրում է, որովհետև առավել ևս ասացի, որ այսօր ընդդիմադիր հարթակներից հնչող շատ ձևակերպումներ մենք ինքներս ենք ժամանակին օգտագործել շատ ավելի բարձր, շատ ավելի կոշտ, շատ ավելի հավատալով դրան, և ստեղ մի էական հարց կա, մենք իսկապես հավատացել ենք, կամ առնվազն մեզնից շատերը հավատացել են դրան, բայց նաև շատ կարևոր է, ես մի անգամ ասացի, երբ որ մեզ մեղադրում են, ասում են, դուք ես եք ասում, հիմա ես եք ասում, ես սա շատ կարևոր խոսակցություն եմ համարում, և այդ քննադատությունը, և այդ քննադատությանը պատասխանելը, որ և առիթ ունեցել եմ ասելու, որ երբ որ դու մի ճանապարով և այդ ճանապարին խորապես հավատացած լինելով գնում ես այդ ճանապարով, բայց ճանապարին տեսնում ես նշաններ և սկսում ես կարդալ այդ ճանապարը, և սկսում ես հասկանալ, որ գնում ես սխալ ճանապարով, առաջնորդությունը հենց այդ տեղա, որ դու առաջնորդում ես քո հանրությանը ադապտաց, հասկանալու են իրողությունները, տեսեք ես ինչ ասացի, չէ, ինչ իրողություններ, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության առաջին դեմքը, գնում է Ադրբեջան, ասում է, ես հիշում եմ, որ մենք իրար հետ պատերազմը նախապատրաստում էինք, և մենք իրար հետ հաղթեցինք, հասկանում եք, սա ես էլ ասացի, ստեղս հասավ, միջև հասան դրան, որ դա հրապարակային ինչի, որովհետև ես դա չէի կարող ասել, սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, ես դա ոչ 18 թվին կարայի ասեի, ոչ 19, ոչ 20, ոչ 21, ոչ 22, ոչ էլ 23, և ես չէի կարող ասել, եթե այդ նախադասությունը չընչեր։ Սրա ամբողջ խնդիրը,
մեր շատ որոշումներ, որ մենք կայացրել ենք, հենց այդտեղից են բխել, որ այդ նախադասությունները մենք կարդացել ենք նույնիսկ այն ժամանակ, երբ որ դրանք չեն բարձրաձայնվել։ Եվ կարդացել ենք փաստաթղթեր, հասկանալով, թե ինչի համար այս ամեն ինչը։ Եվ Հայաստանի պետությունն ու պետականությունը եղել է մեր նպատակը։ Եվ սա է ամբողջը, եւ ես ձեզ ավելին ասեմ։ Ինչ ենք մենք միջև հիմա իշխանություն Հայաստանի Հանրապետությունում։ Մի պարզ պատճառով, որովհետեւ այս մեզ հետ այդ նույն ճանապարհը, ընկալման այդ նույն ճանապարհը ասում են նաև մեր ժողովուրդը մեր մատուցմամբ։ Այո, ես պետք չի, մեզ քննադատում են, մեզ հայհոյում են, մեզ մեղադրում են, մենք էլ ոչ մի մեղադրանքի չենք փախնում։ Ես 2021 թվականի ընտրություններից առաջ ես ամբիոնին և Հանրապետության տարբեր գյուղերում, քաղաքներում կանգնել ասել եմ, եթե ժողովուրդը որոշի ինձ գնդակահարել, ես հնազանդ գնդակահարության պատի տակ կանգնելու եմ։ Բայց այդ ճշմարտության փնտրտուքն է, որ մեզ իրար հետ վերել է այստեղ, որտեղ հասկացել ենք, որ կներեք արտահայտությանս, մեզ հետ վատ լավ չեն վարվում այն առումով, նույնիսկ կասկածի տակ է դրվում մեր ինտելեկտուալ կարողությունը հասկանալու, թե ինչ է կատարվում մեզ հետ։ Այդ է տեղի ունենալու, մենք դա ենք հաղթահարում, մենք մենակ չենք հաղթահարում դա, մենք ժողովրդի հետ ենք հաղթահարում, ավելի ճիշտ մենք նախ ինքներս ենք հասկացել, մենք էս շուտ ենք հասկացել։ Բայց այն հիմա ես ինչ որ ասում եմ հիմա, ես ասեի 4 տարի առաջ, տեսականորեն կարող էի ասել, բայց գործնականում դա հնարավոր չէր բազմաթիվ պատճառներով։ Հիմա ձեր հարցի երկրորդ մասին, հետագա ընթացքի մասին, ես ես քարտեզը երբ որ ցույց եմ տալիս, տեսեք, երբ որ սա ընդունվել է որպես լեգիտիմ հիմք Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև սահմաններ որոշելու համար, սրանց ընդհանուր թիվը 19 հատ է։ Այս քարտեզը 19 հատով գծված է Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև ընկած ամբողջ տարածք, ամբողջ սահմանը։ Եվ այս իրողությունը, սա արդեն իրողությունը, այն արձանագրությունը, որ ստորագրվել է 2024 թվականի ապրիլի 19-ին, ինքը արդեն իրողությունը, պայմանավորվածությունը անկյունաքարը։ Եվ այդ պայմանավորվածությունը չի կարող առաջ չգնալ, որովհետև դա ես չեմ տեսնում դրա հնարավորություն։ Կարող է դանդաղ գնալ առաջ, կարող է մի քիչ արագ գնալ առաջ, տեմպերը տարբեր կարող են լինել, բայց այդ պրոցեսը պետք է գնա, որովհետև երկու պետություն արդեն ստորագրել են, որ պետք է գնա առաջ, և մենք չենք կարող անլրջացնել մեր ստորագրությունը։ Իմիջայլոց իհեճուկս բոլոր բարդությունների մենք անվտանգության խորհրդում էլ քննարկում ենք ունեցել, և ասել ենք, որ ես էլ է ինքնիշխանության հարց, որ իհեճուկս բոլոր բարդությունների մենք ճշգրտորեն ճիշտ ժամկետներում, ճիշտ ձևով, ճիշտ ժամանակին իրականացնենք այն, ինչ որ պարտավորվել ենք որպես պետություն։ Այս նրբությունները երբեմն չեն, բայց դա ինքնիշխանության շատ կարևոր ատրիբուտ է։ Երբ որ դու դնում ես այդքան քաղաքական կամք ունես, դնում ես քո ստորագրությունը, և քիչ չի այդ քաղաքական կամք ունես ստորագրություն դնելու, այլև իհեճուկս բոլոր դժվարությունների գնում և իրագործում ես քո ստանձնած պարտավորությունը, և դիմացին էլ իրագործում է իր ստանձնած պարտավորությունը, բայց այդ պարտավորությունը դու ուրիշի առաջ չէ, որ ստանձնել ես, այլ քո պետության, քո պետական շահերի, քո պետականությունը, անկախությունը, ինքնիշխանությունը ուժեղացնելու նկատմամբ։ Եվ մենք գնալու ենք այս ճանապարհով։ Ես գիտեմ, որ հոռետեսությունը շատ մեծ է, բայց այդ հոռետեսության հետ էլ մենք պետք է աշխատենք։ Դա աշխատանք է, հասկանում եք, դա բան չի, դա ինչ-որ ալքիմիական գործողություններ չեն, դա աշխատանք է, որ մենք արել ենք,
սկսել ենք եւ պետք է այս աշխատանքը տանենք միջև վերջ միասին այդ թվում խորհրդարանական գործընկերների աջակցությամբ եւ ինչ արած ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնեմ այդ աջակցության համար եւ առաջիկա փուլերում խորհրդարանի ներգրավվածությունը ինչքան գնա այնքան ավելի մեծանալու է եւ դա լավ է որովհետեւ մենք արդեն կմտնենք մի փուլ որտեղ արդեն լիարժեք թափանցիկ ենք աշխատում եւ այնպես չի որ այս քարտեզը մտածում ենք ցույց տանք թե ցույց չտանք այլ այդ բոլոր քարտեզները հատ-հատ սենց կերևակվեն եւ քաղաքացիների համար էլ պարզ կլինի որովհետեւ հիմա ժամանակ առ ժամանակ մենք կաշկանդվում ենք որպեսզի չասենք մի նախադասություն նույնիսկ փակ հանդիպումներում որովհետեւ գիտենք որ մեր սիրելի հայրենակիցները դուրս են գալու ասելու են «էս ասվեց, էս ասվեց, էս ասվեց» բայց երբ որ արդեն իրողությունը տեղի ունեցել այո հիշում եք ինչ կանա մեր ընդդիմությունը հարցել բա ինչ քարտեզա բա ինչ քարտեզա բա ինչ քարտեզա մենք անընդհատ խուսափել ենք մի պատճառով աշխատանքային պրոցեսին վնաս չտալու համար հիմա բանը հասել է այնտեղ որ ես կարող եմ այ այս քարտեզը ցույց տալ բոլորին եւ ապացուցված է այս քարտեզի իրավական հիմնավորվածությունը այս քարտեզը ապացուցն է որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից մի միլիմետր որևէ մեկին չի զիջվել։ Հա, էդ էլ ասենք, Ադրբեջանի ինքնիշխան տարածքից ոչ մի միլիմետր չենք էլ վերցրել։ Հենց ստեղ է բանավեճը, որովհետև այդ խոսույթի մի մասը մասին է, որ մենք պետք է գնանք վերցնենք, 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 մենք ասում ենք, չէ։ Երբ որ մենք ճանապարհը բացում ենք, մեր վերցնելու համար, նույնքեր ճանապարհը բացում ենք ուրիշների վերցնելու համար։ Մենք մեր տարածքից ոչ մի միլիմետր չենք զիջել, բայց ուրիշի տարածքից է ոչ մի միլիմետր չենք վերցրել ու չենք էլ ուզում։ Արձագանք։ Իհարկե, այս մեր մոտեցումները արձագանք գտնում են ամբողջ աշխարհի տարբեր դերակատարների սրտերում, դրանց հավաստիքներից մեկն էլ այսօր ազգային ժողովում մեր հյուրի բավականին լուրջ եւ այսպես ազդեցիկ ելույթներ, էլի քանի որ հարցս կարճ է, վերադառնալով նախորդ իմ ասած թեզին, գիտեք ինչու եմ ասում, որ սա օգնության հուսահատաղաղակ է, որովհետեւ այնտեղ կան մարդիկ, որոնց դու ճանաչում ես եւ հասկանում ես, որ իրենք այնքան միամիտ չեն, որպեսի հայտարարեն հաշտության պայքար, բայց սկսեն վիրավորել, ծաղրել իրենց հայրենակիցներին, ասել, որ եռագույնը հաղթելու է սևու սպիտակին, հետո սկսել սևու սպիտակի հեղինակին ամիսներով համոզել, որ իր միանա իրենց պայքարին, հետո այսօր հայտարարել իրենց պայքարը մանուշակագույն, որովհետև դա մաքրության գույնն է, այո, սա նորություն է, եւ այսինքն դիտմամբ է արվում եւ ես այստեղ օգնության ինչ որ ձեռք մեկնելու մի խնդրանք եմ տեսնում դրա համար երևի չէր կարելի այս մասին ասել որպեսի իրենց տիպողների մոտ չբացահայտեր իրենց այդ ամբողջ գործողությունները բայց այնուամենայնիվ պարոն վարչապետ նաեւ հարությանը շատ հետաքրքրում է որովհետեւ թեզերը հակառակ շատ են արդյոք սահմանազատումը իրենից ներկայացնում է անվտանգության երաշխիք։ Սա հասարակության մեր բոլոր անդամների, հայրենակիցների համար է մեզ հարց տալիս։ Մենք շատ լավ գիտենք դա իրենից ինչքանով է երաշխիք ներկայացնում, բայց մեր հանրությունը դրա կարիք ունի, որպեսզի լսի դրան ձեզանից։ Արդյոք սահմանազատումը անվտանգության երաշխիք է, թե կուս մասամբ։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ ուղիղ ասել այո։ Ավել լավ երաշխիք ուղակի գոյություն չունի։ Գոյություն չունի ավել լավ երաշխիք։ Այլ բան, որ մենք սահմանազատումը այո պետք է ամբողջականացնենք։ Եվ մենք այս պրոցեսը մեկնարկել ենք որպես ամբողջական սահմանազատման գործընթացի նախնական փուլ։ Եվ այո, սահմանազատումը անվտանգության երաշխիք է։ Սահմանազատումը միայն անվտանգության երաշխիք չի։ Սահմանազատումը անկախության, ինքնիշխանության, պետականության երաշխիք է, որովհետև չի կարող լինել պետություն առանց կոնկրետ տարածքի։ Ինչքան պետության տարածքը կոնկրետ չի, այնքան մենք գործ ունենք չպետության հետ, այլ ոչ թե պետության հետ։ Սրանք բաներ են հիմա, որոնք մենք, գիտեք ինչ, մեր քաղաքական մտքի խնդիրն էլ կա։ Որ մենք եկեք խոստովանենք, որ բաներ կա, որ մենք չենք հասկացել, ոչ թե մենք այսքանով, այլ մենք բոլորով։ Հիմա լավ է, գոնե մենք հասկանում ենք, և լավ է, որ մենք կառավարող մեծամասնություն ենք։ Հիմա տեսեք,
անդադ հարց հանչում դպրոց, ճանապարհ, էս։ Հարգելիներս, եկեք մենք մեզ ելեմ ասում խոստովանենք, որ մենք այդ կենացի մակարդակում գիտենք հազարավոր կառուցապատող, շինարար եւ այլն, բայց որ պետքա դպրոց կառուցել, մանկապարտեզ կառուցել, ճանապարհ կառուցել եւ այլն, բարձրումա որ 10-ից 1-ն է իրական շինարար, 10-ից լավ 2-ը, լավ քարը տրակի 3-ը։ Այն 7-ը պետքա դեռ շատ երկար ճանապարհ անցնեն, որ դառնա շինարար։ Մենք անընդհատ խոսում ենք, որ մենք կրթության, մենք ուսուցանող եւ այլն։ Հիմա պարզվում է, որ մեր դպրոցներում, համալսարաններում կան բազմաթիվ ուսուցիչներ, ովքեր ուսուցիչ են մեծատառով, բայց կան նաև չուսուցիչներ, բազմաթիվ չուսուցիչներ։ Եվ այդ դիմադրությունը նաև դրա համար է։ Եվ մենք պետք է հետևական համբերատար աշխատենք։ Ընդ որում, գիտեք ինչ, կան բազմաթիվ հոգևորականներ եւ կան բազմաթիվ չհոգևորականներ։ Էս էլ է պետք ասել։ Եվ այդ բանը, այդ չյերի պայքարն է, այդ չհոգևորականների, չուսուցիչների, չդասախոսների, չդիվանագետների, հա չբժիշկների, չդասախոսների, չզինվորականների պայքարն է ընդեմ չհոգևորականների պայքարը, ընդեմ հոգևորականների։ Սրանում չափազանցություն չկա։ Ես անկեղծ եմ ասում, սա պայքար է, որ հոգևորականի գործը հոգևոր առաջնորդությունն է։ Գիտեմ, որ այսօր հանրապետությունում ձև չեմ անում, ես գիտեմ, ճանաչում եմ, անձամբ գիտեմ, իմ ընտանիքի անդամները անձամբ գիտեն եւ ճանաչում են մարդկանց, ովքեր հոգեվորական են մեծատառով։ Իրանք ընդհանրապես գիտեք ինչ, մեր աշխարհը իրանք համար այնքան փոքր է, որ իրանք այդ աշխարհ մտնելու անհրաժեշտություն նույնիսկ չունեն, որտեղ իրանք ապրում են Աստծո աշխարհում։ Քաղաքականության մեջ հայտնվում է այն հոգևորականը, որ Աստծու շեմին չի կարա մոտենա ուղղակի, հասկանում եք։ Փակ են Աստծու շեմերը նրա համար։ Եվ հետևաբար բացվում են դելյուքս հյուրանոցների շեմերը։ Նույնն էլ մնացածներին ա վերաբերվում։ Շնորհակալ եմ։